Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շանտաժի ենթարկում ռուս խաղապահներին FaceTime 247 կետրուն գրում է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է ապտեղեկացնել ցեփական բնակցությանը եւ համաշխարային հանրությանը լեռնային Ղարաբաղի իրավիճակի հարցում։ Այդ նպատակով ադրբեջանական հանրապետության պաշտպանական գերատեսչությունը հանդես է եկել հերթական հայտարարությամբ, ըստ աղավաղելով իրական վիճակը, անցնելով անձնական վիրավորանքների եւ սփռնալիքների հնչեցման։ Ադրբեջանական լրատվամիջոցներում տարածված հայտարարությունում ադրբեջանական հանրապետության պաշտպանության նախարարությունը Հայաստանին հադրում է Երաքում հայտարարության կոպիտ խախտման իր զինված ուժերի զորակազմը Ադրբեջանի տարածք, որտեղ ժամանակավորապես տեղակայված են Ռուսաստանի Դաշնության խաղապա ուժերը, դնելու ողթարակեն Շուշակեն բնակավայրերի մոտ, ինչպես նաև Արևելյան ուղությամ տարածքներում Քելբաջարի եւ Լաչինի շրջանների վարչական սահմանների շրջանակում նոր անցագետեր հիմնելու աճ։ Այս ամենը տեղի ունենում Հայաստանի պաշտպանության նորնախարար Արշակ Կարապետյանի հայկական բանակի կոգմից ուշ կիրառելու մասին անպատասխանատու և Սադրիչ հրամանի ֆոնին Ադրբեջանի ռազմական գերատեսչությունը հիշեցնում է որ Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը նույնպես հանդես էր գալիս Սադրիչ ռազմական դոկտրինով Նոր պատերас նոր տարածքներ անվանումով։ Դրա հայտարակ ճակատագիրը հայտնի է բոլորին։ Պաշտպանության նախարարությունը նշում է, որ ադրբեջանական բանակը գձեռնարկի բոլոր համարժեք միջոցները։ Ռազմական գերատեսչությունը հայտարարությունում ընդգծում է, որ Ռուսաստանի Դաշնությունը ԵԱՀԿ-ում հայտարարության դրույթներին համապատասխան պետք է վերջդնի Հայաստանի զինված ուժերի տեղակայմանը ադրբեջանի տարածքում, որտեղ ժամանակավորապես տեղակայված են ռուս խաղապահները, հաղորդում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Փաստորեն իրավիճակին անց անոցների համար ադրբեջանական նախարարությունը ինքնադիպ վինեգրետը պատրաստել՝ մի ամբողջի մեջ խառնելով հաշտակումները հայաստանի տարածքների եւ լեռնային Ղարաբաղի օկուպացված տարածքների մասին։ Ադրբեջանի նախարարությունը հերթական անգամ փորձել է հայկական կողմի պատասխանը հայաստանի ինքնիշխան տարածքներ ներխուժմանը մատուցելու որպես սադրանք։ Միաժամանակ ադրբեջանը ոչ առաջին անգամ դիմում է ռուսական կողմին շանտաժի ենթարկելուն։ Ադրբեջանական հանրապետության պաշտպանության նախարարության հայտարարությանը նախորդել էր բացայտ դրանք ռուս խաղապահների պատասխանատվության գոտում Ղարաբաղյան դիրքերի գնդակոծումը օգոստոսի 9-ին եւ մարտական դրոնների օգտագործումը օգոստոսի 10-ի առավոտյան ന്യൂթի աղբյուր Yerevan Times.com